Արևցես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 16-րդ նիստը։ Արցախի ինքնորոշման իրավունքի հետ կապված Սերգեյ Լավրովի ելույթը։ Աբիլի 22-ին Ֆրանսիո Բրոնե քաղաքին մեջ տեղի պիտի ունենա արարողություն նվիրված հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակին։ Արցախի գարքավիճակի վերաբերյալ ադրբեջանի առաջարկները անթույլատրելի են, Արայիկ Հարությունյան։ Եկ աշխարհը վիրինք Արցախ, կմեկնարկվի նոր ծրագիր։ Արևմտյան Հայաստանի Վանալիջին մեջ կսկսի դարեխի որսի արգելքը։ Այսօր աշխարհը հրճակ նկարիչ Արշիլ Գորգի ծննդյան օրն է։ Բարի միջազգային օր վարիթով Երևանի մեջ տեղի ունենա համերգ փարադոն։ Ապրիլի 13-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի առցանց 16-րդ նիստը։ Մասնակցած են պատգամավորներ աշխարհի տարբեր երկիրները։ Նիստը առանձնացած էր անով, որ բացի պատգամավորներ են հանդես եկան նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, ով խոսեցավ ՄԱԳ-ի ներկայացուցած փաթեթի մասին, որը ներառած է 2006-ի ավելի նյութեր Արևմտյան Հայաստանի վերաբերյալ։ Այն կազմված է 26-ը, իսկ մնացած նյութերը ներկայացված են հղումներով, քանի որ ՄԱԳ-ի ներկայացվելիք փաթեթի ձավալը պետք չէ քերազանցե 26-ը։ Արմենակ Աբրահամյանը պատասխանեց նաև պատգամավորներու հարցերուն։ Նիստի ընթացքին ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը պատգամավորներուն ներկայացուց 7-րդ գումարման 2-րդ նստաշրջանի նախագիծը, որը ընդունվեցավ միացայն։ Նիստի օրակարգին դեղ կդաձե նաև շարք մայլ հարցեր, որոնց մեջ էր ապրիլի 24-ին տարբեր երկիրներու մեջ կայանալիք ոգեկոչման արարողություններու քննարկումը և ժամանակացույցը։ Կներկայացնենք Արցախի ինքնորոշման իրավունքի հետ կապված կարևոր տեղեկատվություն։ Հատված մը Ռուսաստանի արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովի ելույթին կվերաբերվի տարածքային ամբողջականության և ասկերու ինքնորոշման սկզբունքներուն։ Պետք է վերադառնալ ՄԱԳ-ի կանոնադրության, որտեղ գահարկանք պետություններու ինքնիշխան իրավահավասարության նկատմամբ։ Այս է հիմնական սկզբունքը, քոյություն ունի ազգի ինքնորոշման իրավունք, ինչպես նաև ինքնիշխանության և տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանք։ ՄԱԳ-ը ստեղծված բահեն կխոսվի այն մասին, թե որը ավելի կարևոր է՝ տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, թե ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը։ Եղած են հատուկ խորհրդակցություններ, բանակցություններ, անոնք կշարունակվին տասնամյակներ շարունակ։ 1970 թվականին անոնք ավարտվեցան միջազգային իրավունքի սկզբունքներու վերաբերյալ կարևորագույն հռչակագիրի համաձայնությամբ, որը կվերաբերվի պետություններու միջև բարեկամական հարաբերություններուն և համագործակցության ՄԱԳ-ի կանոնադրության համապատասխան։ Այս ցավալուն փաստաթուղթ է, այնտեղ կա բաժին, որը հատուկ նվիրված է ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և ինքնորոշվելու իրավունքի հարաբերակցության։ Մենք պետք է պաշտպանենք ՄԱԳ-ի արժեքները։ Այնտեղ օգտակար գործեր կատարված են, պետք է վերադառնալ այն անկին փորձին։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամ Անակասի փոխնախագահ Լիդիա Մարգոսյան, Լեսյուվենիա Ֆրանսե ասոցիացիայի նախագահ Իվ Փեյսոնը, քաղաքային խորհրդի անդամ վետերաններու և հիշատակման հարցերով հանձնաժողովի պատվիրակ Ստեփան Ժենինը կհրավիրենք ձեզ ներկա գտնվելու հայ ժողովրդի թեմ իրագործված ցեղասպանության զոհերու հիշատակի ոգեկոչման արարողության, որը կգայանա 2022 թվականի ապրիլի 22-ին Ֆրանսիո Բրոն քաղաքին մեջ Բրոնի քաղաքապետ դարաշրջանային խորհրդական հատուկ միջոցառումներու պատասխանատու Ջերեմի Բրոդի պատվավոր նախագահությամբ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը անընդունելի գաղումար է Արցախի գարքավիճակի վերաբերյալ ադրբեջանի առաջարկները։ Մենք հասկանանք, որ պետք է ապրինք հարևանությամբ, բայց ենթակայությունը հնարավոր չէ, այդ անթույլատրելի է։ Դարբերակով, որ մենք պետք է առաջնորդվինք ստատուս քվոն բահբանելն է, ինչպես ռուսերը գսեն։ Ռուս խաղաղապահուզերը կշարունակեն մնալ այստեղ անժամ գետ, քանի որ եկած են այստեղ, որպես Արցախի մեջ ապրող հայ բնակչության անվտանգության երաշխավոր, Մարտագերդի մեջ Չրչանի վարչակազմի պատասխանատուներու, համայնքներու ղեկավարներու և բնակչության ներկայացուցիչներու հետ հանդիպման ժամանակ ըսած է ան. Շարունակել ապրիլ այստեղ ունենալով դե ֆակտո անկախություն, ցկտելով դե յուրե հետաքափոփոխության։ Այդ կարող է անկախությունը լա կարող է Հայաստանի հետ միացում, որը քիչ հավանական կհամարեմ, բայց այդ կարող է լալ նաև Ռուսաստանի հետ ինչ-որ հարաբերություններ ուղագի ուղահայացի շրջանակներուն։ Թուֆենկյան բարեգործական հիմնադրամը մեկնարկած է նոր «Եկ աշխարհը բիրինք Արցախ» ծրագիրը։
Նախաձեռնության սրճանին Հայաստան և Սփյուռքի հայտնի և խոստումնալից հայ գործիչները պիտի այցելեն Արցախ և հանրային ելույթներ ունենան բնակչության սրճանին։ Այս մասին ասաց Թուֆենկյան բարեկորձական հիմնադրամի արդաքին գաբերու տնօրեն Ռուբեն Ջամբազյանը։ Նախաձեռնության նպատակը ներգրավել, քաչալերել դեղի բնակչության և օգնել բարձրացնելու Արցախի հեղինակությունը Հայաստանի մեջ և միջազգային մագարտագին։ Այցելությունները կներառեն ոչ միայն հանրային ելույթներ, այլ նաև գլոր սեղան, քննարկումներ, հանդիպումներ և ցուցահանդեսներ։ Արևմտյան Հայաստանի Վանալիջի մեջ սկսած է դարեխի որսի արգելքը, որը գաբրի միայն Վանալիջի մեջ։ Դարեխը 3 ամիս կտեղափոխվի քաղցրահամ ջուրեր։ Վանադարեխը, որը գլողաչուրի հոսանքին հագարակ և խոչընդոտները կհաղթահարե թրիչ կործելով, իր անսովոր գենսագերբով յուրօրինակ տեսարան կստեղծե։ Համապատասխան մարմինները վերահսկողական աշխատանքներ կկատարեն քաղցրահամ ջուրերու շրջակայքին հնարավորինս կանխելու ցուգերու որսակողությունը։ Իսկ մենք հիշեցնենք, որ մինչև վերջերս տարեխը կհամարվեր Վանալիջի միակ ցկնադեսակը, սակայն այն արդեն միակը չէ, քանի որ նոր ցկնադեսակ հայտնաբերված է։ Աշխարհահռչակ ամերիկահայ նկարիչ ծնածի Արևմտյան Հայաստանի Վանաշրջանի Հայոց Ցորքավարի Խորքոմ գյուղին մեջ 1915 թվականին հայերու թեմիրակորձված ցեղասպանության հետևանքով լքած է Վանը և մոր և 3 քույրերու հետ քաղտած է Նեչմիածին, ապա տեղափոխված Երևան։ 1924 թվականին տեղափոխված է Նյու Յորք, 1924 թվականին Ոստանի Գադոյանը կանվանափոխվի Արշիլ Գորգիի, 1933 թվականին գմիանա նկարիչներու օգնության գարավարական ծրագիրին և պատվերով կստեղծի Նյու Յորքի օդանավակայանի որմնանկարային տեսարանը։ 1938 թվականին Գորգին Հայաստան գուղարգե 4 ստեղծագործություն։ 1939 թվականին կմասնակցի Նյու Յորքի համաշխարհային ցուցահանդեսի դեկորատիվ աշխատանքներում։ Գորգիի նկարները ցուցադրված են Ամերիկա Միացյալ Նահանգներու բոլոր մեծ պատկերասրահներուն մեջ, ինչպես նաև Լոնդոնի Թեյթ պատկերասրահին մեջ, վախճանած 1948 թվականի հուլիսի 21-ին։ Ապրիլի 29-ին ամբողջ աշխարհը կնշե բարի միջազգային օրը։ Դոնը, որը նվիրված է բարի բոլոր ոճերուն, սկսած են նշել 1982 թվականին։ Բարի միջազգային օրվա շրջանին ապրիլի 30-ին և մայիսի 1-ին Երևանի մեջ տեղի ունենան համերգ փառատոն։ Այս տոնի հիմնական գաղափարը բարային տարբեր ուղություններու միավորումն է, որպես արվեստի միասնական ձև, իսկ բարի օրը առիթ է բարի նկատմամբ մարդկանց սերն ու հարգանքը արտահայտելու, քանի որ այն արվեստ է, որը ունակ է հաղթահարել բոլոր քաղաքական, մշակութային և էթնիկ սահմանները, միավորել մարդկանց հանուն բարեկամության և խաղաղության, թույլ տալով անոնց խոսիլ նույն լեզվով, բարի լեզվով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք «Ուր ես մայրս» ստեղծագործությունը։Սալովագյան փողջական դարբերը կներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։